Hanım zor yeri olsun, yersiz korkusuz. Amen. Zeyrede Jesus Christos nümine gerek karşısın ve pavizyan fark asıl eskançeli bani hamar. Geçek darine araç este մեր շնոր սրբազանը երկորեկա դեռ այն դարիքում էին, ինք հետարքիր մի բան էր ասում, ասում է Հիսուսը միշտ պետք է մեր կյանքը լինի, մեր շնչառությունը, ասում է, որ մենք շնչում ենք, ասում ենք Հիսուս արտաշնչելուց, հա, Հիսուս շատ հետարքիր էր ասում, իրոք պետք է Հիսուսը միշտ մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ լինի, սիրելիներ. Այսօր դու գիտեք, մեր մայր եկեղեցին նշում է բարեկենդան Վարագասուն Խաչի, և երբ որ մի բա ամբողջ տարվա այս տոնացույցը նայում եք եկեղեցու, կարծես թե ժամանակ առ ժամանակ Խաչի տոներն են հիշատակվում այլ եկեղեցին, և սա իսկանչելի խորհուրդ ունի, որ մեր կյանքում է միշտ Խաչը ժամանակ առ ժամանակ չէ, ապա անընդհատ Խաչը երևար, Քրիստոսի Խաչը. Երբ որ մենք տեսնում ենք այդ նյութական Խաչը, ինչ սքանչելի հրաշքներ այդ Խաչի միջոցով լինում, բա Քրիստոս երբ որ մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ է, ինչ կա սքանչելի հրաշքները մեր հետ պատահում, սիրելի։ Ուրեմն այսօր մի հետարքիր թեմայի շուրջ պետք է զրուցենք, կիրակի օրը աստված առաջ կլսենք Խաչի մասին պատգամը, բայց հետարքիրը, որ ժամանակ առ ժամանակ աշխարհի մարդկությունը այսօր լուրերն ենք նայում հեռուստացույցը կամ մարդկանց հետ շփվելուց, մարդիկ ժամանակ առ ժամանակ արձարծում են Քրիստոսի գալստի մասին, խոսում են աշխարհի գործանումից, վաղջան լինել, հրեա չի լինելու, բա ինչի ա ուշացնում Աստված, և այս տեսակ տարբեր բաների մեջ կարծես մի խառնաշփոթ ա լինում, և շատերը չեն այնքան են հանդգնում, որ խոսում են այդ թեմայի շուրջ, բայց տեսնում ես երկյուղ չունեն, իրանք ասում են ուր ա այդ Հիսուսը, ոնց ա գալու, ինչ ա լինելու, բայց իրանց ապրած կյանքը, իրանց խոսացած է, որ իրանք կողքից լսեն, պետք ա ասեն, այ մարդ, ես փոխանակ վախենամ, եթե ճշմարտություն ա լինելու այդ գալուստը, ես ինչի եմ մեզ տեսակ կյանքով վախում։ Երբ որ կարդում ենք ավետարանը, սիրելիներ, Հիսուսը երբ որ խոսում է այդ վերահաս հալածանքների մասին, նշանների մասին, այդ ամբողջ խոսացածի մեջ շատ հետաքրքիր է երկու կարևոր խմբի կարծես թե կարելի ա բաժանել, նշաններ, որ արտաքինից պետք ա Երևան, և իրավիճակներ, որը ուղեկցվելու ա մարդկային կյանքի փոխհարաբերությունների մեջ, և այսօր տեսնում ենք հասարակությունը մի իրավիճակի մեջ ա հայտնվել, որ բարոյական օրենքների խրախուսելը, հա, այս հիմնահարցերը կարծես թե շատերի համար վերջացած հարցեր են, և մեր հասարակության գրեթե բոլոր ոլորտները այս քայքայման եզրի կապնելով իրանք չեն մտածում, թե այսքան այսպես շարունակելով ուր կտանի մեզ այս ճանապարհը, սիրելիներ։ Եվ այդ ոլորտներից անմասը չեն մեր ընտանիքները, և գալստյան նշանները մենք տեսնում ենք այսօր մեր ընտանիքների մեջ, սիրելիներ, երբ որ տեսնում ենք այսքան մեծ ավերներ, քայքայումներ, անհասկացողություններ, որը առաջին նշաններից մեկն ա մեր համար, որովհետև ի վերջո ինչքան էլ մենք մեր ընտանիքներից դուրս ենք գալիս, ի վերջո վերադառնում ենք տուն, և մեր անմեջ ենք, չէ՞, շատ ազատ զգում, և մեր ընտանիքի հոգեվիճակից, մեր ընտանիքի վարքից մենք տեսնում ենք մեր իրական վիճակը, մենք տեսնում ենք մեր ով լինելը։ Հիմա ես այստեղ կանգնած գեղեցի ձեր առջև ինչ-որ բաներ եմ խոսում, բայց իմ ընտանիքի մեջ մի ուրիշ կյանքով եմ ապրում, սա բոլորովին Աստծո առջև անընդունելի մի բան ա, սիրելիներ, որովհետև Քրիստոսը մեզ կանչել է մեր կյանքի բոլոր վարկողների մեջ սուրբ լինելու համար։ Այսօր ես ուզում եմ ընթերցել մեր մայր եկեղեցու նյութը, որը կարդում եմ, որը գտնվում է Մարկոսի ավետարան 10-րդ գլուխ 1-ից 12-րդ տներ։ Հանուն Թող և Օրդու և Սուրբ Օրդու, ամեն։ Այնտեղից ելնելով Հրյաստանի սահմանները գնաց Հորդանանի այդի կողմը, նորեն ժողովուրդը նրան մոտ գալով հավաքվեցին, և ինչպես սովորություն ուներ, դարձյալ կսովորեցներ նրանց։ Փարիսեցիները նրա մոտ եկան, և նրան փորձելով հարցնում են և ասում, արժան է, որ այրը իր կինը արձակեր։ Անիկա պատասխան տվավ անոնց ու ասեց, Մովսես ձեզ պատվիրեց, անունք էլ ասեցին, Մովսես հրաման տվավ արձակման գիրգը էր ու արձակեր, Հիսուսը պատասխանալով ասեց նրանց,
Ձեր սրտի արդրության համար գրեց ձեզ այդ պատվերը, բայց ստեղծագործության սկզբից Աստված նրան արույև հեք արեց ու ասեց, սրա համար մարդը իր հայր ու մայրը պիտի ձգե և իր կնոջը պիտի հարի ու երկուքը մեկ մարմին պիտի լինեն, ուստի ալ երկու չեն, հապա մեկ մարմին, ուրեմն զայն որ Աստված միավորեց, մարդը թող չզատեր, և տունը իր աշակերտները նորեն նույն բանը հարցրին իրեն, ասեց նրանց, ով որ իր կինը արձակե և ուրիշ մարմը որ դեմ շնություն կնե, ու կինը եթե իր երկանեն զատվի և ուրիշ երկանի մարմը շնություն կնե, ամեն։ Ուրեմն Պավլոսի ավետարանի մեջ տեսնում ենք, որ Հիսուսի կյանքի մասին մի հետաքրքիր մանրամասնությունների ենք հանդիպում, որ մարդկանց շատ հետաքրքիրը իրանց կենցաղի, իրանց ընտանիքի մեջ կատարված հարցերի, խնդիրների պատասխանը։ Եվ իմանալով Հիսուսի մասին, մոտենում են և Հիսուսին ուզում ենք հարցնել, թե ինչ է սա, օրինավոր է արձակելը, թե օրինավոր չէ և այլն։ Տեսնում ենք, որ սիրելիներ, Հիսուսը մի հետաքրքիր սովորություն ունի։ Ո՞ն է այդ սովորությունը։ Ասում են, ինքը ամեն ժամանակ ժողովուրդը նրա մոտ գալով, ինչպես սովորություն ուներ, հարցալ սովորեցնում էր նրանց։ Այս սովորացնելու սկզբունք է, սովորացնելու հետև լինելը շատ կարևոր է սիրելիներ։ Այսօր Քրիստոսի եկեղեցու մեջ կարծես թե մենք դադարել ենք խոսքով, վարքով, Աստծո խոսքով մարդկանց սովորացնելը։ Եթե մենք չսովորացնենք մարդկանց, պատկերացրենք այն հավատքը, որ մեր հայրերը ժառանգեցին առաքյալներից, այդ հավատքը այսօր մեզ չէր հասնի այդպես անխարդախ, եթե մարդիկ իրանց կյանքը չդնեին, եթե չուսուցանային, եթե աշակերտներ չպատրաստեին։ Բայց ավելի խորը բանը ասում առաքյալը, որ ասում է Տիմոթեոսին, այն բաները, ինչ որ ինձանից լսեցիր, հավատարիմ մարդկանց փոխանցի։ Այսօր մի բանը փոխանցելը, մի բանը հավատարիմ մարդ ճարել փոխանցելը։ Եվ մենք պետք է միշտ աղոթք անենք, որ Աստված հնարավորություն տա մեզ, որպեսզի մենք կարողանանք կողքի եղած մարդկանց հնարավորինս չափ կարողանանք Աստծո խոսքը սովորեցնել, թե ապրած կյանքով և թե մեր խոսքով սիրելին։ Այստեղ տեսնում ենք, որ վրա են հասնում փարիսեցիները և ուզում են Հիսուսին փորձած լինել։ Հետաքրքիրը երկու տեսակում կա, ասում է, այդ ժամանակ փորձում էին Հիսուսին, որովհետև չգիտեին իրոք ինչ անեն այդ հարցերի մեջ, բայց երկրորդ բանը սա էր, խորամանկությամբ էին մոտենում Հիսուսին, ինչ էին այդ տեսակ հարց տալիս, որ արդյոք օրինավոր է, որ այլը իր կինը արձակե, քանի որ հիշում եք Հերոդեսը ինչ էր արել, իր երկու կնոջ հետ էր ամուսնացել և սրանք հետաքրքիր վրնասնող հարց էին ուզում տալ Հիսուսին, որ Հիսուսը ասի օրինավոր է կամ ոչ, որ գնան ողոքեն Հերոդեսին, ասեն գցեն Հերոդեսի ձեռքերի մեջ, թող Հիսուսի հարցերը լուծի։ Ինչու, որովհետև Հերոդեսը անօրինական ձևով կին էր վերցրել և հիշում եք Հովհանես Մկրտիչը միշտ հանդիմանում էր և դրա համար էր, որ էր Հերոդյան չդիմացավ էր բանին և կրծրեց, հիշում եք պարի ժամանակ, որպեսի Հովհանես Մկրտչի գլուխը սկուտերի վրա մատուցել։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այս ընտանիքների հարցը շատ կարևոր է։ Երիտասարդները մի այդպիսի պահ ունեն, անունը դրել են մաֆիա, բայց իրականում մաֆիա բառը, մաֆիո բառն որ թարգմանաբար նշանակում է ընտանիք։ Այսօր կարող լինի մեր ընտանիքը, որը մենք ապրում ենք, եղբարակցությունն է մի ընտանիք, որ մենք ապրում ենք մեր եկեղեցին, կախված ինչ միջավայրի մեջ ենք, դա կարող մեզ համարենք ընտանիք։ Բայց ամենաառաջին ընտանիքը, սիրելիներ, Աստված դրախտի պարտեզի մեջ մարդուն դրեց, հաստատեց, և այդ ընտանիքի մեջ սքանչելի ներդաշնակություն կա, որովհետև Աստված քայլում էր Ադամի հետ, Աստված քայլում էր Եվայի հետ, և իրան ուրախ ու երջանիկ էր մինչև այն օրը, երբ որ գիտեք Եվան խաբեց և ճաշակեցին են պտուղից, որը Տերը չէր պատվիրել իրենց։ Եվ տեսնում ենք, որ այս ընտանիքի հարցերը շատ կարևոր են այսօր, սիրելիներ։ Մեր այսօրվա ժամանակահատվածի մեջ եթե նայում ենք, թե մեր աննավատ ընկերների մոտ, հարազատ բարեկամների մոտ, և թե մեր քրիստոնյա քույր եղբայրների մեջ ընտանիքների հիմքերը կարծես թե գնալով խարխրվում են, ինչու՞ սիրելիներ։ Ինչ է ընտանիքը առասը, ինչու՞ է պետք ընտանիք ունենալ, ընտանիք կազմել, ո՞րն է ընտանիքի
գլխավոր դերը, նշանակությունը։ Այսօր սրան կարևոր հարցերը մեր կյանքում, որ երբեմն զույգեր ամուսնանալուց կամ ծնողները իրենց երեխաներին ամուսնացնելուց դուրս չեն մտածում։ Տեսեք, մենք դժգոհում ենք, ես երեխան անդարձ սիրական, բայց ասեմ ձեզ սիրելիները, այդ երեխայի անդարձ սիրականությունը սկսվել է շատ սկզբից, որովհետև իրա ծնողներն են այդպես եղել։ Մի քանի օր առաջ մեր շենքի մուտքում մի այսքան երեխա, երևի 4 տարեկան, այդ հյուրերի հետ քայլում էին, և այս երեխային իրա ծանոթներով, բարեկամներից մեկը, մի հատ է պապիկին հայուհի, ու այս երեխան մի հատ այնպես բաց ոսկեր ասեց, և ատամները բացեց, ծիծաղում են, ասեցի, այդ մարդը տարիքով մարդ պապիկ է իրան ասում, ասես ինչ պապիկ, կարմար մարդ, ուր եք թողում այդպես վատ բառեր ասի, դուք էլ զվարճանում եք, ասի հետո եք տեսնելու ինչ վատ վիճակի մեջ ա դիզել։ Եվ տեսեք, այսօր մենք քննում ենք, գիտենք, թե հարցի լուծումը հենց այս պահին է, բայց ո՞նց սիրելիներ։ Հարցը դեր սկզբից արմատները գցած գալիս հասնում է մինչև մեր այս ժամանակը։ Երբեմն հարցեր կա, որ մենք չենք կարողանում լուծել, որովհետև մենք ճիշտ չենք մոտել։ Այս տարի հետարքի բան է դա, մեր զեյթունում գործանելուց այդ մոլախոտերը սկսեցի թաղել, և մի քիչ համբերությունը սենց պարվում էր, սենց ձեռքով, երկու ձեռքով սենց բռնում էր, ուզում էի քաշել, որ այդ խոտերը պոկվեին, վերևի հատվածը խոտի պոկվում էր, արմատը մնում էր։ Բայց երբ որ սկսում էի համբերատար, հատիկ-հատիկ հանել, ամբողջությամբ արմատը դուրս էր գալի։ Ու հետարքիր բան կարծես թե Աստված սրտից էր խոսեց։ Ասես նայի, երբեմն դու կյանքիդ մեջ խնդիրներ ունես, ուզում ես մի անգամից այդ բոլորը լուծես, չի լինելու։ Դու արտաքինից կարող ես լուծես, բայց արմատները մնան։ Բայց երբ որ աղոթքով, համբերությամբ, հատիկ սկսենք մի կողմից, այսօր նայեք մեր ընտանիքների մեջ ինչքան խնդիրներ կա։ Իմ ընտանիքի մեջ էլ կա, ձեր ընտանիքների մեջ էլ։ Ամեն մեկս պետք է հասկանանք ինչ վիճակի մեջ ենք և սկսենք փոքր-փոքր այդ հարցերը մի ծայրից սկսենք լուծել։ Այսօր տեսնում ենք երիտասարդ զույգեր, ուրախանում են, սիրահարվեցին, ամուսնացան, մի ամիս հետո բաժանում են, ի՞նչն է պատճառը, որովհետև շատ թեթև են նայում ընտանեկան հարցերին, շատ մակերեսային են մոտենում, որ սա ամբողջ մի կյանքի ընթացք է սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ պարիսեցիները հարցը տալով Հիսուսին, թե օրինավոր է արդյոք, որ այրը իր կինը արձակել, Հիսուսն էլ պատասխանում է, որ Մոսեսը ձեզ ինչ էր ասել։ Մենք երբեմն մեր ընտանիքների մեջ գիտենք հարցի լուծումը։ Ես վերջերս մի մարդու հետ հանդիպեցի և շատ է ուզում իրան օգնած լինել։ Հետո խոսեցի կամաց-կամաց, պարզվեց, որ այս մարդը տարիներ առաջ երկարացություն է եկել։ Ու հետո ինչ պատճառներով ուրացել է իր հավատը, իր Աստծուն, ներսրտվել և այլն ու հայտնվել այս ծանր վիճակի մեջ։ Ես էլ այդ մարդու բաներ եմ բացատրում Աստծո խոսքից, բան դու մի ասես, այդ մարդը ինձանից լավ գիտի Աստծո խոսքը։ Ինքը գիտի ինչի է բանը պետք անի կամ չանի։ Նույնը սիրելիներ, Աստված մեզ Աստծո խոսքը տվել է ինչ, որպես օրեզգիր մեզ քրիստոնյաներից, որ մենք մեր ընտանիքների մեջ ցանկացած փորձենք Աստծո խոսքով կառավարել։ Իմ ընտանիքը այդքան էլ շատ փորձառու չի, շատ չգիտեմ, երկար տարիների բան չունեմ, բայց առաջին իսկ օրվանից ես Աստծուն խնդրել ասել եմ, Տեր Աստված, ես ուզում եմ, որ քրիստոնյա ընտանիք ունենամ։ Ինչքան հնարավոր է, ես ուզում եմ, որ մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ դու բարձրանաս, դու փառավորվես, ու մանավանդ իմ ընտանիքով կարողանամ քեզ ծառայել։ Տարիներ առաջ, երբ որ դեռ ամուսնացած չէի, շատ էի դեպի Հիսուսին սիրում, հիմա էլ եմ շատ սիրում, ու ուր ասես վասում էի, գիշեր ցերեի, ոչ մի բան հաշվի չէի առնում, երբայրները մեր ավակ երբայրները ասում են, Լևոն, ես ինչի՞ չես ամուսնանում, դե ասում եմ, լավ ասեց, ինչ կարի կա ամուսնանալու իմ մեջ, ասում է, չէ, շատ կարևոր է ամուսնանալը, ամուսնացի ընտանիքով վազվզի, ես չէի հասկանում, ոնց կարա դա լինի, հետո որոշ օրեր հետո մեր երբայրներից մեկը, դարձյալ մեր երիտասարդ երբայրներից մեկ ինձ ասեց, Լևոն, եթե հիմա դու վազվզում ես, կարողում ես Աստծուն ծառայել, բա վաղ ամուսնացել, դարդերը թոքսերը կշատանա, չես կարա այդ ծառայես, եթե դու հիմա չզորանաս, եթե դու հիմա Քրիստոսի մեջ ավելի չամրանաս։ Ու այդ խոսքը շատ խորն էր սրտիս մեջ դաջվել, որ ես ասում եմ ամեն գնով, Տեր Հիսուս, ես քեզ պիտի չթողնեմ։ Ուրեմն ի՞նչ ա լինում, սիրելիներ, երբ որ մենք
մեր գնալու ճանապարհը, մեր նպատակը հստակեցնում ենք, տեսնում ենք, որ Աստված սկսում է օգնել մեզ։ Շատեր այսօր ամստանում են ձերի համար, ես էլ ընտանիք ունեմ։ Մի ծանոթ աղջիկ կար, ասեցի, կներ ես ընկեր ունես, ասեց, հա ունեմ, ասի, բա ոնց է ծանոթացել, դե ասում է անոթ է, ընկերուհիներս ասում են, ի՞նչ աղջիկ ես, մի հատ ընկեր չունես։ Ես էլ այդ քեշ տվում ամեն օր դերում տնից հանում, ձեռքից բռնած, տանում է մի հատ ինստիտուտում, մանա տալի, որ պահպանից ընկերուհիներ այն ասեմ ընկերուհին։ Նույն է տղաները։ Կարծես թե այսօր ընտանիքը, ընկերությունը դարձել է մի հատ ձև, մի հատ շաբլոն, մի օրինակ, որ ինչ ա եղել, ես էլ կարող եմ։ Մարդկանց հետաքրքիր այդ արտաքին ձևը։ Բայց քիչ հետո ընտանիքի մեջ ծագում են հարցեր, որը տեսնում ենք, որ փարիսեցիների համար շատ կարևոր էր այս հարցը և Հիսուսին մոտենալով հարցնում են։ Հիսուսը պատասխան առաջ ասեց, ձեր սրտի կարծության համար գրեց ձեզ այս պատվերը, բայց ստեղծագործության սկզբից Աստված նրանց արու և պեք արեց։ Երբ որ կարդում ենք Մատթեոսի ավետարանը, տեսնում ենք, որ այս Մովսեսի խոսքերին հետաքրքիր բան ավելացնում Մատթեոս ավետարանիչը, ասում է, Մովսես հրաման տվավ արձակման գիրը գրել ու արձակել, բայց սկզբից այդպես չէ, ավելացնում է Մատթեոս ավետարանիչը։ Այսինքն, տեսնում ենք, որ այս մարդիկ ինչ է արել այդ ժամանակ քրեական մտածողության մեջ, գտնում են, որ տղամարդիկ չեն շնանում, մենակ կանաց համարը։ Եվ կարող ցանկացած բայ է, տղամարդը շատ հանգիստ է, դուք ինել ունենալ, չգիտեմ ինչ լինել, Եվ ինքը մի բան դուրը չգար կնոջ մեջ, կարար ասել, թող գնաս տեղ, թուղթդ գրում եմ, վերցրա գնա, արձակում եմ քեզ։ Եվ այդ արձակման թերթիկը շատ կարևոր էր, ինչի, որովհետև եթե թերթիկը չլիներ արձակման, Մովսեսը ճար չկա, այս աղջիկներին գնալով քարկոցում են մեկը մեկի հետևից, և ասեց, այ մարդսրանց այդ գրության թերթիկը ասեմ տվեք, ապա արձակ, որ այդ վերջ աղջիկը իրավունք կունենա նորից ամուսնանալու կամ չքարկոցվելու։ Եվ այսօր մեր ընտանիքների մեջ է, նայեք, ինչքան մենք այս տեսակ բաների վրա ենք կենտրոնանում և մոռանալով, որ մենք ի սկզբանե ուխտ ենք արել Աստծուն միանալու ձեռքերով։ Հավատացեք, ես այդքան իմ աղջիկներին, իմ երեխաներին կապված չեմ, ինչքան մոտ եմ, մոտ չեմ, ինչքան մոտ եմ իմ կնոջը։ Աստված ասում է, այ դուք ինձ մեկ մարմին եք, բայց չի ասում, պապան աղջիկներ կամ իր երեխաների հետ մի մարմին եք։ Ամենամոտ էրակը իմ համար իմ գիտնը, իմ կնոջ համար իմ եսը։ Մեր սրբազաններից մեկը, երբ որ այստեղ էլ հարցրեցի, այդքան ամուսնանում են մարդիկ, բայց մի բան հետաքրքիր է, չգիտեն, ինչի է եկեղեցին ամուսնանալու զույգերի դեմքով իրար կանգնացնում, շրջում խորանը, ինչի է քաղը դնում գլխին և այլն, շատ հետաքրքիր պատասխանեց։ Երբ որ հարցրեցինք, ասես նայ, երբ որ զույգերը սկզբից իրար հանդիպում են, դեմքով իրար են կանգնում, խորհուրդը դա է, որ իրար տեսան հավանեցին, բայց երբ որ շրջում է դեմքով խորանին, ասում է, այսուհետ դուք որպես մեկ մարմին լինելով, դուք միշտ պետք է նայեք մի կետի, նայում են խորանի որտե՞ղ է խաչին, միշտ պետք է նայեք Հիսուսին, թե կինը պետք է նայի Հիսուսին, թե ամուսինը։ Եվ համատեղ կյանքի ընթացքում որտեղ էլ որ լինեք, ասում է, եթե երկուսդ նայեք խաչին ու մոտենաք խաչին, դուք իրար եք մոտենում։ Ինձ քանչելի խորհուրդ է, չէ՞, մեր եկեղեցին այս ամուսնության պսակի խորհուրդը կատարում է շատ քանչելի ձևով։ Եվ իրականության մեջ սիրելիներ, մեր սրտի համար շատ մեծ ցավ է, որ մենք տեսնում ենք այս երկրի, մեր երկրի քայքայումը, ինչի, որովհետև ընտանիքների մեջ է սկսվել քայքայման գործընթացը։ Եվ մենք որպես քրիստոնյաներ հիմա պետք է շատ լուրջ գիտակցենք Քրիստոսի այն խոսքը, որ ասում է՝ դուք եք աշխարհի աղը լույսը, որտեղ ընտանիքներից սկսած։ Ընտանիքներից սկսած աղը լույսն է։ 1.5 տարի առաջ եղբայրության մեջ այդ սերտողությունները սկսվեցին, Փառք Աստծո Աստծո հոգին ներգործեց այս բանի համար, ես հավատում եմ, որ մեր շատ ընտանիքներ այս գիտությունը ունենան չկորչեն, որ հասկանան իրանք լուրջ ուխտ են արել Աստծո առաջ և պետք չի սրտից հարցերի մեջ, անիմաստ հարցերի մեջ վիճաբանել, բաժանումներ առաջացնել կամ ներսրտել։ Ընտանիքը շատ խորը տեղ է սիրելիներ, մեր մեծերը ասում են Բարի ջան, դու թանկարում, քիտդ մի խոտի։ Բայց այդ ընտանիքի մեջ կարանք թույլ տան կողմը մտնի Հիսուս Քրիստոսը։
Այսօրվա ընթերցման մեջ ինչն է սխանչելի, որ մենք Հիսուսին կարող կանչենք մեր ընտանիքի, մեր կենցաղավարության մեջ եղող ցանկացած հարցի լուծման խնդրի առաջարկ տալու համար։ Մեր Տերը զորություն ունի, մեր Տերը կարա օգնի մեզ, որպեսզի մեր ընտանիքների մեջ ծախած ամենահանուզելի խնդիրները իրականանան։ Այս կարճ հոգևոր կյանքի մեջ, իմ ընտանիքի մեջ ժամանակ առ ժամանակ խնդիրներ առաջանում։ Աղոտք է անում, Տեր Աստված, ինչ անեմ, ոնց անեմ, գալիս է մեր երեցերքով հետ է խոսում, հարցը սպատում է, ինքը մի բան էր ասում, ուրիշ բան էր ասում։ Գնում էի ճանապարհին, բայց այդ իմ հարցի պատասխանը ես տանում եմ, տարածի չէր ասում ինչը։ Ես հետո հասկացա, որ կարևոր է, որ մենք ինչքան էլ մենք էս մեկի, այն մեկի ընտանիքի փորձառությունը տեսնենք, վերցնենք, լսենք, շատ կարևոր է անհատական Աստծո ասածը իմ կյանքի մեջ, մեր կյանքի մեջ։ Կարող է դու քո ընտանիքում այս նույն բանը խնդիր ունենաս անես, բայց այդ նույն բանը ուրիշի ընտանիքում չաշխատի սիրելին։ Դրա համար կարևոր է անհատական հաղորդակցությունը Հիսուսի հետ։ Ընտանիքների մեջ երկրորդ ամենամեծ բանը, որ կա սիրելիներ այսօր, սա նա է, երբ որ ամուսնական զույգերը չեն հաղորդակցվում իրար հետ։ Ինչ է նշանակում հաղորդակցել, որ դադարել են իրար հետ խոսելը, դադարել են ամենամանրութային հարցերի մեջ իրար հետ շփվելը։ Երբ որ մեր ընտանիքներում խնդիր է լինում, հավատացեք, զույգերից մեկը կամ երկուսը արդեն դադարել են իրաց հաղորդակցությունը Հիսուսի հետ։ Ինչի՞։ Եթե մեկը հրբրում է, դժգոհում է, ներսրվում է, եթե այն զույգերից մեկը ճշմարտությունը գիտի, հավասարակշռության մեջ է, ճշմարիտ հաղորդակցության մեջ Աստծո է, ինքը պետք է ճանա այդ բալանսը պահի, պետք է աշխատի ինենց անի այդ ամուսնական իրանց սերը, իրանց միաբանությունը չկոտրվի հանդեր, չխշրվի։ Ես իմ կյանքով կարամ ասեմ, որ շատ այլ ես եմ ներսրվել, ես եմ դժգոհ եւ այլը, բայց մինս համբերական այդ բանը տարել է, հաջորդ օրը նստել խոսել եմ, ես ներողություն եմ խնդրել, որովհետև տեսել եմ, որ իրոք ես եմ սխալել։ Ուրեմն մեր ընտանիքները պահպանվում են իրարից ներողություն խնդրելով, իրար ներելով, իրար հետ փոփ զիջման գնալով։ Ընտանիքների մեջ այս պատարումը վերանում է, երբ որ մենք զույգերով կարողանում ենք Աստծո հետ ճիշտ հաղորդակցման մեջ ներսիրել։ Դե հիշեք, վերջի անգամ երբ եք ընտանիքներով աղոթում, երբ եք սրբիր կարդում։ Ցավոք սրբի շատերից մոտ սա դարձել է զուտ մի ձևական սովորություն։ Կամ երբ որ մեր տունը հյուր կգա, հյուրին ցույց տալու համար, որ ես աստվածապաշտ եմ, աղոթեմ, այս բանը մենք անեմ, որ հյուրին խաղեմ։ Հետո հյուրը գնաց, բա Աստված։ Ուրեմն մենք շատ լուրջ դժվարության մեջ ենք այսօր վայտնվել, սիրելիներ, եւ այս տարբեր տեսակի բաժանումները, տարբեր տեսակի խնդիրները մեր կյանքի մեջ ծախում են, որովհետեւ մենք դադարել ենք Աստծուն լսելուց։ Մի անգամ մենք, երբ որ նոր տուն ունեցանք, շատ զարմանալի էր, մեր չորս պատի մեջ ոչ սեղան ունեինք, ոչ մի բան չունեինք, մի հատ կարպետ ունեինք, մայրիկ էր նվիրել, եւ օրերից մի օր մեկը մեզ մի պահարան նվիրեց։ Հիմա ես կնոջս ասում եմ, արի այս պահարանը դնենք այս անկյունում, ինքը ասում է, չէ, արի այս անկյունում։ Եվ այդ անիմաստ պահարանի պատճառով սկսեցին վիճել։ Այն աշխարհին, որ ես նեղացա, գնաց իմ սենյակը, ինքը չգիտե որ գնաց, բան, հետ ասում եմ, արի բայց դավ, այս պահարանը չկա, մենք լավ էինք, հետ հայտնվեց ինչի պատասխան։ Ուրեմն մեղավորը պահարանն է, շփրտենք դուրս, չէ, մեղավորը մենք ենք, որտեղ մենք չենք կարողանում այդ բանը հասկանալ իրա, փող զիջման գնանք, լավ, թող այդպես լինի, այդ մեկը թող այնպես լինի, էական հարց չի հասկանում եք, հրկության հետ, Աստծո հետ կապ ունեցող հարցեր չի, կենցաղի մեջ այսօր այս տեսակ հարցեր կան, որ մեր զույգերի մեջ, ընտանիքների մեջ քայքայում է սկսվում։ Հավատացեք, համաձայն եմ, երկիրը կարող է շատ վատ բաներ անում մեր համար, հարկերը շատացնում է, հատուկ դրդում է, որ մեր ամուսինները խաղացող լինեն, ամուսինները մանեկող լինեն, կանայք էլ սերիալների վրա սիրահարվեն, հյուրատարի մեջ չբավարարվեն եւ այլն։ Համաձայն եմ, մենք ինչ ենք պատրում տալիս, բաներ կարեստական մեզ դրդում են, եկեք մենք չդրդվենք, ինչը մեզանից է կախված անեմ։ Ես միշտ ասում եմ, ինչ անի նախական, երբ որ ես երկուս էլ քայլում եմ, ինքը կանգնեց ուզում է կամ պաշտպանակի կերավ, դրդերը թափեց, ինչ անի այդ մարդը։ Լավ, ամեն բան թողնենք մի կողմ։ Մեկին ասեցի, ասում է, դա եղբայր, ձուկը գլխից է դնում, այո, բայց ձուկն է կոչից են մարդում։
Եկեք մենք մարդեր մենք սկսենք փոխվել, հասարակ փոքր բաների մեջ, որ տեսնենք Աստված ողքնի թե չէ։ Մայրս երբ որ շատ ծանր հիվանդացավ, որպես իմ մայրը ես չէի կարող այդ ձևով մորս նայեմ, խնամեմ, բայց հայրս, որ ինձ թվում էր, թե ինքը այդքան էլ հավատ ունի, ինչի անի այդ բաները, մի երեխու նման ոնց է հոգտանում համային, ոնց է խնամում, ամբողջ ազգուտակը զարմացել է, որ ես մարդը այդ հիվանդ կնոջը տենց պահեց ձեռքերի վրա։ Հիմա ես էլ քրիստոնյան եմ, իմ հայրն էլ մտածում եմ, որ դե պապաս այդքան էլ լավ չգիտի Աստծոս։ Իմ հոր օրինակը մինչև մահ իմ կյանքի առաջ որտեղ ես շատ էի ազդվել այդ բանից, թե ինչքան կարող։ Հիմա երբեմն իմ կնոջն եմ նայում կամ երբեմն ընտանիքի մեջ հարցեր ա լինում Աստծոյ, արդյոք ես հավատարիմ կլինեմ։ Ոչ մեկս չեն կարող ասեմ, մեր համատեղ կյանքի ընթացքում ինչեր ա մեզ սպասում։ Ոչ ոք սիրելիներ, բայց եթե մենք միասին Քրիստոսով ամեն օր քայլենք, ինչ էլ որ լինի, օրը ինչ էլ բերի, մենք Աստծով կարող հաղթահարենք այս բանը։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը այս բաժանման հարցերը լուծելու համար հետաքրքիր լուծում ասում, խորացնում է, կարծես թե այս ապարձանի հարցը մեջտեղից հանի և ասի, ոչ միայն ով որ իր կինը արձակի և ուրիշ մը առնե, նրա դեմ շնություն կանե, ու կինը եթե իր երկան են զատվել, ու ուրիշ երկան մը առնե, շնություն կանե։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը հետաքրքիր մի բան ասում, ընտանիքի մեջ թե ամուսինները, թե կանայք ունեն համահավասար պարտականություններ, իրավունքներ։ Մեր հայ ընտանիքներում ցավոք սրտի այսօր դժբախտությունը տղամարդերը, ով որ դուրս իրան կարում է հայերի, չգիտեմ, վատ բաներ անի, կազինո խաղա, սրան խաղի, նրան խաղի, իսկական տղամարդը նա է, ով որ կարում է ընտանիքի մեջ ճիշտ ապրել։ Ես չեմ ասում, ես այդ տղամարդն եմ, բայց ես ձգտում եմ այդ ճանապարհի մեջ մնալու, ձգտում եմ, որ Աստծո ուզած անեմ իմ կյանքից մեջ, թե ինչքան կհաջողվի, մի օր կնոջս կտեսնեք, կհարցնեք, հաջողվում է թե չէ։ Բայց իմ կյանքի փափակն է, որ ես այդ ձևի մարդ լինեմ Աստծո առջև, որովհետև մի փոքր բանը կարա մեծ դեր խաղա մեր կյանքի մեջ, մի փոքր բանը մեր ընտանիքների մեջ կարա մեծ լույս լինի սիրելիներ։ Եվ այսօր մեր ընտանիքների այս քայքայումը, այս բաժանումների, այս բաների գլխավոր պատճառը սա է, որ հաղորդակցությունը Հիսուսի է, հաղորդակցությունը զույգերը իրան հետ դատարել, պարզ բաներ անել ընտանիքի մեջ, պարզ բաներ։ Ուրեմն խնդրենք, աղոթենք Տիրոջը, որ Տերը զորություն տա, որ մեր ընտանիքների մեջ, որպես տղամարդիկ մենք լինենք իրոք որպես թագավոր, ոչ թե պարտականություններից պատնող, լինենք իրոք որպես քահանաներ, աղոտ քանենք մեր ընտանիքի համար, մեր կանանց, մեր երեխաների, եւ մեր կանայք են լինեն ոչ միայն օգնականներ, այլ Աստծո խոսքի ամենամատ հարմար օգնականներ, ընտանիքի լուծը հոգսը կրող կանայք։ Եվ բաները մեկս մեկից նեցում կանգնելով, մեկս մեկից աջակցելով, օգնելով մեր ընտանիքները աղոտ կրեն։ Եթե ես անհոգ գտնվեմ, աթող ամեն ինչ իմ կինը անի, կամ կինս է ասի, թող ինքը անի, ինչ կլինի արդյունքում, մենք ոչ մեկս չենք դողում մեր ընտանիքների համար, արդյունքում ինչ կլինի, կկործանվի։ Ասում է առաքյալը, եթե մեկը հոգ չի անում իր ընտանիքի համար, ասում է անհավատից էլ կեշը։ Մենք այսօր նայում ենք մեր կողք անհավատները թեկուս խաբելով, այսինչ անելով, ոնց են քցված իրանց ընտանիքները պահում, բայց մենք էլ Աստծո խոսքի համեմատ ամաչում ենք իրանց առջև պարզ ապրենք, սրբությամբ ապրենք, որ տեսնենք մենք էլ կարող ապրենք առանց գողանալու, մենք էլ կարող ապրենք առանց հայրենիքի, մենք էլ կարող ապրենք այն հույսով, որ հավիտենական կյանքը և ապրելության մեծ դժվարությունները պիտի հաղթահարեն։ Տերը թող օգնի մեզ, զորացնի մեր ընտանիքները ամուր պահի Քրիստոս բեմի վրա, որպեսզի սատանան չկարողանա հարձակվել մեր ընտանիքների վրա, քայքայել, կործանել, որպեսզի այս ավելումը մեզ չլինի, սիրելիներ։ Տերը թող օգնի ամենքին իր ամենքին։